կառավարության ծառայության մասին օրենքով սահմանվել են այդ օբյեկտները, սահմանափակման ենթակա օբյեկտները եւ ծառայությունները ավականուն Երևան համայնքի ավականուն տրվել է լիազորություն ուղղակի սահմանել այդ օբյեկտների հեռավորությունը։ Մենք սահմանում ենք հեռավորություն, որը առաջարկվում է նախագծով 100 մետր, որպեսզի կարգավորվի նույնպես այդ դաշտը։ Սահմանափակման ենթակա օբյեկտներն են կարաոկեները, դիսկոտեկները, հեստապարային ակումբները, բաղնիկները, սաունաները, շոգեբաղնիկները, ինչպես նաև այս վերջերս կատարված փոփոխությամբ ներառվել են նաև մերսման սրահները։ Ինչ հեռավորության մասին է խոսքը, որտեղ պետք է արդեն տեղակայվեն։ Հեռավորությունը 100 մետր է առաջարկվում մեր կողմից նախագծով, հաշվի ենք առել նաև միջազգային փորձը, հաշվի ենք առել նաև մեր տնտեսվարողների շահերը, որպեսզի Երևան քաղաքում ավելի մեծ հեռավորություն չեն կարող սահմանել, քանի որ նույնպես, ինչպես ասացի, խիտ բնակեցված է, կառուցապատված է, 100 մետրը ողջամիտ հեռավորություն ենք համարում, որպեսզի եւ նաեւ նշեմ, որ նպատակը այս կարգավորման, որպեսի եւ հաճախորդների, այդ սահմանափակման ենթակա օբյեկտների հաճախորդների, տնտեսվարողների եւ իրենց հանգիստ անցկացնող բնակիչների կոնտակտը հասցնենք մինիմումի, անցանկալի կոնտակտը։